Երեկ մենք տեղեկացրել էինք, որ ոստիկանությունում արտակարգ վիճակ է հայտարարվել, բոլոր ուժերը, իսկ դրանք երկրով մեկ քիչ չեն, բերվել են կազմ պատրաստ վիճակի, որպեսզի կարողանան ճնշել համաժողովրդական պայքարի փորձերը։ Ոստիկանության ղեկավար կազմը վարչապետի հանձնարարությամբ խորհրդակցություն է հրավիրել, որպեսզի հստակեցնի իր անելիքները և վարչապետին զեկուցի, թե ինչ է սպասվում և ինչ է անհրաժեշտ պայքարի օջախները խեղդելու համար։ Մեր աղբյուրը հայտնեց, որ ոստիկանապետ Վահե Ղազարյանը Նիկոլ Փաշինյանին զեկուցել է իրավիճակը, նախ ներկայացրել է անդիմության ծրագիրը, որտեղ ինչ է նախատեսում անել, որ երթուղիներով են քայլելու, ովքեր են մասնակցելու այդ ակցիաներին։ Եվ ամենակարևորը ասել է, որ մեկ օջախում մինչև 4-5000 մարդու հավաքվելը խնդիր չէ, իրենք հանգիստ կցրեն և իրավիճակը դուրս չի գա ոստիկանության վերահսկողությունից։ Վտանգը կարող է ծագել այն պահից, երբ հավաքվածների թիվը գերազանցի 5000 մարդը, այդ դեպքում ամբողջին չեն կարողանա զսպել և դժվար կլինի կառավարել նրանց գործողությունները։ Բայց վարչապետը վստահ է եղել, որ մեկ վայրում 5000 մարդ անդիմությանը հավաքել չի հաջողվի։ Նա իր թիմին հրահանգել է հնարավորինս փչացնել և վարկաբեկել այս պայքարը և այն ներկայացնել որպես երկիրը պատերազմի տանելուն, խաղաղությունը մերժելուն ուղված քայլեր, որոնք վտանգում են Հայաստանն ու Արցախը։